Shit. Nice. On voyait tout que ça se montait. Qu'est-ce qu'il a mis là, t'as checké quand même? Maximum 7, tu sais. Et toi, est-ce que tu as dit que tu as dit que tu as dit que tu as dit que tu as Խաղում ենք որոգայդ, բայց մանկական։ Էֆեկտ։ Բանո, ռոդի մանկա պարտեզում եք։ Հա, որոգայդ։ Գարիկ։ Գարիկ ջան։ Ապես։ Ես հարց ունեմ էլի։ Մաքասից պեչենի եմ ուզում չի տալ։ Մեկ էլ գիտես ինչ է իմացել։ Ինչ ով ջան։ Ասում են, մի չէ հիմա ռետուզը հատնում։ Հողջան, արի մարկասի խաղալիքները գողանանք։ Ինչ է? Խաղալիքները գողանանք մարկասի։ Չի, բախի չի պերջեն ինձ հասի։ Չի, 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 չարսի, հլ տեսնեք ինչ կարասի։ Եխ, խելուկ մնացեք, Նինոյի կասեն։ Եա։ Erika. Miran. Erika. Miran. Ah. Es ella darnan. Es quieres ver su mella darnan. Lana. Sen şarnak gerek ki banka partizit ki hasta affen. Gande. Ba, bes, bes. Գրասիկ, Հովոջան, մեն երեմը որ մանկա պարտեզիցը։ 159-ը։ Բայց մենք էտ թվերը չենք անցե ուր։ Զավենը ռուսական մանկա պարտեզա գնում։ Զավենը։ Զավենը։ Միատ վատ խասյատ ունի։ Որը մեջ մանկա պարտեզները փոխումը։ Չի հարմարվում, բարդ տղայա ինքը, բարդ մարդ, հատ ես մանկապարտեզներ որորի փոխում ենք։ Այդ միատել, միատել էքսպերիմենտ անենք, հմ? Չէ, հերիկա, ժամանակ չկա։